Կարմիրգյուղ համայնքի կենտրոնում Սուրբ Վարվարա Մատուռի հարևանությամբ հանդիսավորությամբ բացվեց Արցախյան ազատամարտում զոհված համագյուղացիների եւ հայրենիաց պաշտպանների հուշարձանը։ Արարողությանը մասնակցեցին Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը, նրա տեղակալներ Նարեկ Գրիգորյանը, Արամ Թարվերդյանը, հայ առաքելական եկեղեցու Գեղարքունիաց թեմի առաջնորդական տեղապահ Կիրակոս Վարդապետ Դավթյանը, Կարմիրգյուղ համայնքի ղեկավար Հակոբ Գասպարյանը, Գեղարքունիքի մարզպետանի եւ Կարմիրգյուղի համայնքապետանի աշխատակիցներ, մանկավարժներ, արտերկրում բնակվող համագյուղացիներ, հյուրեր, հոգեհանգստյան եւ օրհնության կարգ կատարեց Կիրակոս Վարդապետ Դավթյանը։ Այս համայնքի բնակիչներին յուրաքանչյուր առավոտ անցնելիս կամ տեսնելիս այս հուշահամալիրը հիշեցնելու է, որ այդ օրվա խաղաղությունը եւ այդ օրվա առավոտը գնված է շատ թանկ գնով, գնված է մեր երիտասարդ տղաների արյան գնով։ Առաստված բարձրացած ձեր աղոթքներով խնդրեք, որպեսզի մեր ազգը այլևս այսպիսի կորուստներ չտեսնի, խնդրենք, որպեսզի մեր երկրի սահմանները լինեն խաղաղության մեջ, եւ խնդրենք, որպեսզի այս պահին մեր երկիրը խաղաղության մեջ պահող զինվորներին, սպաներին եւ հրամանատարներին Աստված պարգևի ուշ կարողություն եւ ամենակարևորը խաղաղ ծառայություն։ Հանդիսավար Սվետլանա Խաչատրյանի տեղեկացմամբ Արցախյան ազատամարտում զոհված կարմիրգյուղցիներ Զորապ Շահոյանի, Սերգո Ավետիսյանի, Արտակ Գասպարյանի, Նվեր Բնյանի, Ռուստամ Թարզմկոյանի եւ Նվեր Գասպարյանի հիշատակները ավերժացնող հուշարձանը կառուցվել է Ուկրաինայի Կոստանտինովկա քաղաքում ապրող կարմիրգյուղցիներ Մանվել Մարտոյանի, Պավլիկ եւ Նորիկ Շոյանների բարերարությամբ, կարմիրգյուղ համայնքի ղեկավարի տեղակալ Էդգար Վարդանյանի նախաձեռնությամբ, վարպետ Վանիկ Շոյանի շնորհարությամբ։ Պետք է ասել, որ հուշարձանի տեղը պատահականորեն չին տրված, այն եղել է պատմամշակութային տարածք, իսկ այսուհետ կդառնա մի ուխտատեղի, մի վայր, որը ոգեկոչման աղբյուր կհանդիսանա շատ շատերի համար, եւ կարծում եմ, որ այն ազդակ կհանդիսանա արտերկրում ապրող մեր համագյուղացիների համար կառուցելու եւ շենացնելու իրենց հայրենի բնորանը։ Կցանկանամ աշխարհին խաղաղություն լինի եւ մեր զինվորները ծառայեն խաղաղ պայմաններում։ Հայ ազգը երբեք զոհեր չտեսնի ու այսուհետ նմանատիպ հուշարձաններ կառուցելու անհրաժեշտությունը չլինեն։ Եվ տա Աստված, որ այսուհետ մեր հայրենակից բարերարները ներդրումներ ունենան համայնքի բարեկարգման համար։ Հավերժ փառք մեր նահատակներին եւ համբերություն նրանց ծնողներին ու հարազատներին։ Նրանք անմահ են եւ հավերժ մեր սրտերում։ Իդեմս Մանվել Մարտոյանի, Պավլիկ Շահոյանի, մեր Կոստանտինովկա քաղաքում գտնվող մեր հայրենակիցների, մեր համագյուղացիների կատարածվեց այս մեր առաջարկը, մեր ցանկությունը, կառուցեցին այս գեղեցիկ հուշահամալիրը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ այտնում մեր Կոստանտինովկա քաղաքում բնակվող մեր համագյուղացիներից։ Համայնքի ղեկավարը Կարմիրգյուղի գյուղապետարանի պատվոգրով պարգևատրեց բարերարներ Մանվել Մարտոյանին, Պավլիկ եւ Նորիկ Շոյաններին։ Այստեղ կանգնած ենք ինստումը բոլորս երկակի զգացողությամբ։ Առաջինը դա ուզմունքն է, որ մեր երիտասարդներին մենք կորցրել ենք, բայց երկրորդ պահին մենք կանգնած ենք նպարտ։ Կանգնած ենք, որ իրենց մահը տարբերվում է մնացած բոլոր մահերից։ Իրենք մեր հետ չեն, որտեղ իրենք մեզ համար, մեր այս գեղեցիկ սերունդի համար պահպանել են մեր հայրենիքը։ Ես ուզում եմ բոլորի տանունից շնորհակալություն հայտնել մեր բարերարներին, շնորհակալություն հայտնել նման հուշակոթող կառուցելու համար։ Այս հուշակոթողը մի անգամ եղս մեզ պարտավորեցնում է, որ անընդհատ միշտ հիշենք մեր այն տղաներին, ովքեր իրենց կյանքը, իրենց ընտանիքի երջանկությունը զոհաբերել են հանուն հայրենիքի։ Հերոսների անունն ու գործը փառաբանեցին նաև զոհված ազատամարտիկների հարազատներն ու բարերարները։ Ես շատ ուզված եմ, բայց եւ շատ հպարտ, որ կերում եմ Շահոյան ազգանունը, որ իմ եղբայրը հերոս է, որ իմ մյուս եղբայրները հերոսացնում են, իրենք էլ մեր այսօրվա հերոսներն են։ Ապացուցում են, որ մեր ազգանունը պատվով է, որ մենք սիրում ենք մեր հողը, թեկուզ արդ երկրում ապրելով։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն հայտնում եմ այն կազմակերպիչներին, որ այս ժամեր զովազեին ավերժացրեց, ժողովուրդ ասել զարդերը դառնալ չեն մոռանա։ Շնորհակալություն եմ այն մարդկանց, որ իրազ նման ներդրեց
Հեսրադրության մեզ ուշարձանը կորցելու համար շնորհակալություն ամեն բոլոր մասնակիցներին։ Սիրում եմ իմ գյուղը, սիրում եմ ձեր բոլորին։ Բավեր շփոթ մեր երիտասարդ ընկերներին։ Շնորհավորում եմ ձեզ բոլորիդ ուշարձանի բացման կապակցությամբ։ Շնորհակալություն։ Ես փոխանցում եմ բոլոր ներկայացան ճնոգայում ապրող Կորմիր գյուղի համայնքի շնորհավորանքները և ողջույնները։ Հո Աստված, այս տիպի ուշարձաններ նոխ առաջին շատ են անցած, կնացած մեր զոհվածների համար, սրանից հետո ոչ մի զավակ չզոհվի, ոչ մի ժամանակ կռիվ չլինի, օբրենք խաղ երկրում, խաղ երկնքի տակ։ Շնորհակալություն եմ հայտնում մեր վանաբույներին, որ կարողացել են մեր զոհվածների հիշատակը անբար պիտի պահեն, համար պիտի հիշենք դրանք անմահին, միշտ էլ մեր օգնում են ջան դրանք։ Ու ողջ շնորհակալություն եմ հայտնում առաջ հերթին մեր համագողացներին, ովքեր ապրում են Կաստատրովկա քաղաքում։ ԵԿՄ գավառի տարածքային բաժանմունքի նախագահ Աշոտ Գասպարյանը ԵԿՄ պատվոգրերով և ուշամեդալներով պարգևատրեց հուշարձանի կառուցման համար ներդրում կատարած բարերարներին, նախաձեռնողին ու շինարարներին։ Գեղարվեստական կատարումներով և հերոսների կյանքի մասին պատմող տեղեկություններով հանդես եկան Կարմիր գյուղի համար 1, համար 2 միջնակարգ և արվեստի դպրոցների աշակերտները։ Միջոցառման ավարտին ներկաները ծաղիկներ խոնարհեցին նորաբաց հուշարձանին։